չանգիզ մի փոլով։ Ես աշխատակազմի գործերը լավ չի, ջուր, բան, այնտեղ բաներ չունի, ոչ, կլավանա։ Նրագրողները կատակեցին, հանրապետականի ժամանակ այսպես չէր, ջուրը խորհրդարանական ճեպազրույցների սեղանից անպակաս էր։ Հետո Բաղդասարյանը հիշեցրեց 2019-ի բյուջեն, ասաց դրանից չի երևում, որ երկրում հեղափոխություն է տեղի ունեցել։ Նա մտահոգ է նաև ապագա խորհրդարանի կազմի հարցով։ Հիմա էլ ասում են պարլամենտը մերը չէ, դրա համար մենք մեր խոստումները չենք կատարում, հեսա պարլամենտն էլ իրենց կդառնա, ամբերեք։ Նոր խորհրդարանի մասով անորոշություն նաև Արմեն Ռուստամյանն է զգում։ Հիշեցնում է 90-ականները, խորհրդային տոտալիտար համակարգի մերժումից հետո ավտորիտար ռեժիմ ստեղծվեց։ Նոր դեմքեր էին եւ եկավ այդ նոր իշխանությունը ձևավորվեց նոր կադրերով, բոլորին փոխեցին իրենց հավատարիմ վստահելիներին դրեցին, բայց մարդիկ եկան, որոնք հենց նոր դիսովոր էին, թե ինչ նշանակում պետություն, պետական կառավարում։ Դաշնակցությունը նախընտրական վիճակը նորմալ է գնահատում, ասում է իշխանությունը հանգիստ է, քանի որ մեծ հեղինակություն ունի։ Լավ ընտրություն անելու իրական ցանկությունը մյուս ընտրություններին կերևա։ Մյուս ընտրությունները նոր արդեն ցույց կտան, թե այն պայմաններում, երբ որ իշխանությունը վտանգ ունի իշխանությունը կորցնելու, այդ ժամանակա երևում ընտրությունները նորմալ են անցնում, ժողովրդավարական են անցնում, թե ոչ։ Ընդդիմադիրի առաջին տիտղոսի համար քաղաքական ուժերի պայքարը շարունակում է ակտուալ մնալ։ Իրական ընդդիմության փնտրտուքը Բաղդասարյանին տարավ դեպի հեղափոխության օրերը։ Ամսի 23-ի Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո պարզապես տեղ չէին տալի, թե ով պետք է առաջին շարքը։ Նիկոլի իշխանության ներկայացուցիչները հրում էին, դու մեզ պետք ես, են մեկի վզից քաշում էին, արի դու կարող ես պետք լինես։ Այդպես է իշխանություն եւ ընդդիմություն ձևավորվում, ես չեմ հասկանում։ ԲՀԿ-ից խոստանում են, քարոզարշավի ընթացքում չեն վախենալու քննադատել Նիկոլ Փաշինյանի կառավարությանը։ Քաղաքական թիմը երբևիցե կաշկանդված չի եղել ամենատարբեր մակարդակներում, եթե խնդիրներ ենք նկատել, տեսել մենք դրա մասին բարձրաձայնել ենք։ Բարգավաճ Հայաստանի թիրախում նախկին իշխանությունները չեն լինի, կառուցողական քարոզարշավ կանեն։ Հանրապետականը հանրահավաք չի անի ոչ թե այն պատճառով, որ վախենում են մարդկանցից, այլ զմեր է ցուրտ եւ հետո քարոզարշավի ժամկետն է սուղ։ Մամուլով ու հերոստատեսությամբ կխոսեն ընտրողների հետ։ Հանրապետականը գաղտնի է պահում, թե ովքեր են իրենց ընտրելու։ Հիմա ասեմ բարձրաձայնեմ, ովքեր են լինելու, որ ընկեր բոլորը աշխատի այդ ընտրազանգվածի վրա։ Կարնե Մանգասարյան, Նորաշարբաթյան, Հայլուր։